Մարի երեկո ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Ադրբեջանը հայտարարում է, որ Արցախում բնապահպանական դիտարկումներ է սկսում ըստ իրենց հաղորդման ռուս խաղապահների հետ բանակցությունների արդյունքում։ Խոսքը Մարտակերտի շրջանում գտնվող Դրմբոնի և Կաշենի հանքավայրերի մասին է։ Բնապահպանական թեման Բաքուն սկսեց բարձրացնել անցած շաբաթ, երբ Արցախը Հայաստանին կապող միակ մայրուղին մի քանի ժամ փակ պահվեց։ Արցախում օգտակար հանածոները ապօրինի շահագործման և բնապահպանական ռիսկերի պատճառաբանությամբ։ Պաշտոնական Բաքուն հայտարարում է, որ նախնական մոնիտորինգ է սկսում Արցախում Մարտակերտի շրջանում։ Ադրբեջանի էկոնոմիկայի ու բնական պաշարների նախարարությունները համատեղ հայտարարություն են արել, որում հղում են անում ռուս խաղապահների հետ տեղի ունեցած բանակցությունների արդյունքին։ Դեկտեմբերի 3-ին և 7-ին ռուս խաղապահ զորախմբի հրամանատարության հետ բանակցությունների արդյունքների համաձայն դեկտեմբերի 10-ից Ադրբեջանի էկոնոմիկայի նախարարության, բնապահպանության և բնական պաշարների նախարարության, էկոնոմիկայի նախարարության ենթակայության տակ գործող պետական գույքի ծառայության աշխատակիցները և Azergold Փակ Բաժնետիրական ընկերությունը սկսում են նախնական մոնիտորինգ ուսումնասիրելու օգտակար հանածոների հանքավայրերում ապօրինի շահագործման փաստերը Ադրբեջանի տարածքում, որտեղ ժամանակավոր պես տեղակայված է ռուս խաղապահ զորախումբը։ Ըստ ադրբեջանական հայտարարության, մոնիտորինգի ընթացքում ստուգվելու են օգտակար հանածոների հանքավայրերը, մասնավորապես Կզլբուլագինը, որ արդեն չշահագործվող դրմբոնն է։ Գնահատելու են շրջակա միջավայրի վրա հնարավոր վնասները, ստորերկրյա ու մակերևութային ջրաղբյուրները։ Արցախի ներքն ու բնապահպանական թեման Բաքվի օրակարգում առաջին պլան մղվեց ուղիղ մեկ շաբաթ առաջ։ Արցախը Հայաստանին կապող միակ մայրուղին փակ պահեցին ավելի քան 3 ժամ, այն պատճառաբանությամբ, որ Արցախ Հում օգտակար հանածոները ապօրինի շահագործում են բնապահպանական ռիսկերով։ Ադրբեջանի բնապահպանական ոլորտի պետական պաշտոնյաները ռուս խաղապահների հետ քննարկեցին այս հարցերն ու ահա այսօր հայտարարվում է մոնիտորինգի մեկնարկի մասին։ Շատ խնդրահարությամբ համարում այն հանգամանքը, որ ռուսական կողմը որոշակի թույլատվություն ամեն դեպքում տվել է, որտեղ նվազագույնը արդեն հստակ է, որ կա քննարկումներ, եւ եթե Ադրբեջանի կողմից տարած այս վերջին հայտարարությունը մասամբ է համապատասխանում իրականությանը, ապա նույնիսկ այս պարագայում կա խնդիր։ Խորհրդարանի պաշտպանության ու անվտանգության հարցերի հանձնաժողովի անդամ Տիգրան Աբրահամյանի խոսքով Արցախի շուրջ վտանգավոր գործընթացները արագանում են, Ադրբեջանն սկսել է Արցախն Ադրբեջանին ինտեգրելու գործընթաց։ Այս բոլոր պրոցեսները պետք է տեսնել դրա դրամաբանության ներքո, որովհետև Ադրբեջանի կողմի մշտադիտակում, հետաքնություն կամ առհասարակ Արցախի ներքին նկատմամբ ցանկացած տիպի մուտք արդեն իսկ խնդրահարույց է եւ բնականաբար որևէ ձեւով չի բխում Արցախի եւ Հայաստանի շահերից։ Այսօր էլ պատգամավորի տեղեկությամբ հերթական միջադեպն է գրանցվել Հայաստանն Արցախին կապող ճանապարհի վրա։ Այսօր ադրբեջանցի հատուկ ծառայությունները լրագողների անվանտակ կրկին փորձել են Հայաստան-Արցախին կապող երթուղու Շուշի հարակից հատվածում ճանապարհը կար ժամանակով փակել եւ սադրանքներ դիմել ռուս խաղապանի նկատմամբ, ինչպեսին որ արել էին օրեր առաջ։ Որքան ես եմ տեղյակ, ռուս խաղապանները կոշտ քայլեր են դիմել եւ բավականին արագ նրանց դուրս են բերել այն ճանապարհից, որտեղ նրանք որևէ պարագայում չէին կարող գտնվել։ Արցախի պաշտոնական որևէ կառույցից նախագահական, կառավարություն, խորհրդարան, անվտանգության խորհուրդ մեկնաբանություն չստացանք։ Ադրբեջանի ռազմական գերատեսչության մամլոյցարայությունը հաղորդում է, որ դեկտեմբերի 10-ին պաշտպանության նախարարության կոլեգիայի նիստում քննարկվել է օպերատիվ իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին։ Մեջբերում եմ, համապատասխան հանձնարարականներ են տրվել Ղարաբաղյան տնտեսական տարածաշրջանում ռուսական խաղապահ զորակազմի ժամանակավոր տեղակայման տարածքներում հայկական ապօրինի զինված խմբավորումների գործունեության մշտադիտարկման և վերահսկողությունը առավել ուժեղացնելու ուղղությամբ, ասվում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ։ Հաղորդվում է նաև, որ նախարար Հասանովը բարձր է գնահատել անցնող տարվա ընթացքում Ադրբեջանի զինված ուժերի հարձակումները Հայաստանի դեմ, ինչպես նաև հայտարարել է, որ եղբայրական բռունցք թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժությունները նպաստում են տարածաշրջանում կայուն խաղաղության և անվտանգության ապահովմանը։
Հարավային Կովկասի հարցերով 3 գումարած 3 ձևաչափով երկրորդ հանդիպումը կարող է կայանալ առաջիկա ամիսներին։ 10-ին, ասել է Ռուսաստանի արտգործնախարարության ԱՊՀ երկրների 4-րդ դեպարտամենտի տնօրեն Դենիս Գոնչարը, 3 գումարած 3-ում Ադրբեջան, Հայաստան, Վրաստանն ու Ռուսաստան, Թուրքիա, Իրանն են։ Ըստ Գոնչարի, շարունակվում են նիստի անցկացման կազմակերպչական աշխատանքները եւ դատելով բոլոր մասնակիցների տրամադրվածությունից հրավեր կարող է ուղարկվել նաև Վրաստանին, իսկ Ռուսաստանը համոզված է նման խորհրդատվական հարթակի պահանջ չկա։ Հայաստանի արտգործնախարարությունից ազատությանը հայտնում են, որ այս պահի դրությամբ 3 գումարած 3 ձևաչափով երկրորդ հանդիպման վերաբերյալ նոր տեղեկատվություն հստակություն չկա։ Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ կարճատև հանդիպումից հետո հայտարարել է, որ Անկարան շատ առաջարկներ ունի հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցով։ Այս մասին Եվրոպացի դիվանագետը գրել է Թվիթերում։ Այդ գրառման համաձայն Կլարը Ստամբուլում մասնակցել է Թուրքիայում ամենտարի կազմակերպվող TRT World Forum-ին, որի մասնակիցները քննարկում են գլոբալ խնդիրներ։ Եվրամիության պաշտոնյան Ստամբուլը մեկնել Երևանից 5-7 օրը վարչապետը, փոխվարչապետը, արտգործնախարարը Կլարի հետ քննարկել են խաղաղության պայմանագրին, Լեռնային Ղարաբաղի շուրջ վերջին զարգացումներին, Արցախի հայության իրավունքներին եւ անվտանգությանը վերաբերող հարցեր։ Հայաստանն ու Թուրքիան այս տարվա սկզբին ուղիղ բանակցություններ սկսեցին, որոնց նպատակը հարաբերությունների կարգավորումը եւ որպես հետևանք ավելի քան 30 տարի փակ սահմանի բացումն է։ Երեկ Թուրքիայի հետ հարաբերություններում Հայաստանի հատուկ բանագնաց Ռուբեն Ռուբինյանը հայտարարեց, որ մեծ է հավանականությունը, որ Հայաստանն ու Թուրքիան շուտով սկսեն օթային ուղիղ բեռնափոխադրումներ։ Անկախացումից ի վեր Հայաստանի բոլոր ղեկավարների օրոք Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման փորձեր արվել են, բոլորները ապարդյուն։ Հիմա համաձայնության հասնելու 4-րդ փորձն է։ Արդյոք այն այլ արդյունք կունենա, թե կարժանանա նախորդների ճակատագրին, հայտնի չէ։ Ինչ հատ ուշագրավ է, որ նախորդ դարասկզբին Հայաստանը եւ Թուրքիան ցեղասպանությունից մի քանի տարի անց պատերազմների եւ ճգնաժամերի պայմաններում բանակցել եւ պայմանագրեր են կնքել։ Ավելին, Հայաստանի եւ Թուրքիայի միջև առաջին միջպետական պայմանագիրը Բաթումի դաշնագիրը նաեւ Հայաստանի Հանրապետության պատմության առաջին դիվանագիտական փաստաթուղթն է։ Կարսի հանձնումից հետո Անդրկովկասի պատվիրակությունը դարձյալ որոշում է բանակցություններ սկսել Թուրքիայի հետ։ Բանակցություններն այս անգամ Բաթումում են ընթանում թուրքական շարունակվող հարձակման պայմաններում։ Մինչ Անդրկովկասի պատվիրակությունը հայտարարում է, թե արդեն համաձայն է ընդունել մեկ ամիս առաջ Տրապիզոնում դրված պայմանները, թուրքերը նոր պայմաններ են առաջ քաշում, պահանջելով տարածքային նոր զիջումներ՝ Ալեքսանդրապոլը, Շիրակի, Էջմիածնի գավառների մեծ մասը, Սուրմալուն, Բաթումն ու Ախլցխան, նաև Ալեքսանդրապոլ Կարս և Ալեքսանդրապոլ Ջուլֆա երկաթուղիները։ Ինչպես հիշում է Քաջազնունին, Բրեստ-Լիտովսկի պայմանագիրը, որի մասին հայերը Տրապիզոնում լսել անգամ չէին ուզում, դառնում է հայկական պատվիրակության ամենամեծ իղձը։ Մինչ Բաթումում բանակցությունները դոփում են տեղում, արագորեն առաջ արշավող թուրքական բանակը մայիսի 15-ին գրավում է Ալեքսանդրապոլը և շարժվում դեպի Երևան, Ապարան, Ղարաքիլիսա։ Երևանում քննարկում են քաղաքը առանց մարտերի հանձնելու տարբերակը։ Էջմիածնից ցանկանում են տարհանել կաթողիկոսին, սակայն կաթողիկոս Գևորգ 5-րդը հրաժարվում է լքել Էջմիածինը, իսկ Երևանի դիկտատոր Արամ Մանուկյանը չեղարկում է քաղաքը հանձնելու որոշումը և նախապատրաստվում թուրքական բանակի դեմ կռվին։ Երևանի ամբողջ հայ ժողովուրդը վճռել է դիմադրել, դիմում ենք բոլոր հայ սպաներին, որպեսի նրանք գան և կամավորական խմբերի գլուխ անցած ընդառաջեն թշնամուն։ Ովքեր ցանկանում են ղեկավարի առաջնորդի դեր ստանձնել, թող դիմեն Երևանի հայոց ազգային խորհուրդ հենց այսօրվանից։ Սարդարապատում ու Բաշ-Ապարանում հայերն ու եզդիական ջոկատները ճակատագրական մարտերում պարտության են մատնում թուրքական զորքին և ստիպում մարտադաշտում մի քանի հազար դիակ թողած նահանջել մինչև Ալեքսանդրապոլ, իսկ Ղարաքիլիսայում թեև չեն հաղթում, բայց կոտրում են թուրքական հարձակման թափը։ Նույն այդ օրերին Բաթումի բանակցություններում Թուրքիան վերջնագիր է ներկայացնում Անդրկովկասյան պատվիրակությանը։ Երբ պարզվում է, որ Անդրկովկասի ընդհանուր պետությունը սուր հակասությունների պատճառով արդեն կազմալուծվել է, վրացիներն անկախություն են հռչակել, թաթարներն ուր որ է կհռչակեն, վերջնագիրը ուղղվում է 3 ազգերի ներկայացուցիչներին առանձնաբար։ Հայկական կողմից Թուրքիան պահանջում էր նաև անկախություն հռչակել, երկաթուղիները հանձնել Օսմանյան կայսրությանը, թուրքերին չդիմադրել ու նաև տարածքային լուրջ զիջումներ անել, հանձնել Ախլթքալակը, Ախլթխան, Ալեքսանդրապոլը, համարյա ամբողջ Էջմիածնի գավառը, Երևանի գավառի կեսը, Նախիջևանը, տարածքներ նաև ներկայիս Վայոց ձորից։
Թիֆլիսում գործող Հայաստանի ազգային խորհուրդը երկար եւ բուրըն քննարկումներից հետո որոշում է ընդունել վերջնագիրը, անկախություն հայտարարել եւ Թուրքիայի հետ բանակցել հաշտության պայմանագրի տեքստի շուրջ։ Ալեքսանդր Խատիսյանը, Հովհանես Քաջազնունին, Միքայել Պապաջանյանի հետ դարձյալ մեկնում են Բաթում, արդեն Հայաստանի Հանրապետության անունից բանակցելու։ Ինչպես գրում է Ալեքսանդր Խատիսյանը, որ հետո դառնալու էր Հայաստանի երկրորդ վարչապետը, մայիսի 30-ին Բաթումի ակումբի շենքում սկսվում են բանակցությունները, որ անցնում են ֆրանսերեն։ Առաջին նիստի ժամանակ Վահիպ Փաշան անձամբ է գծում Հայաստանի սահմանները Խատիսյանի անձնական քարտեզի վրա։ Երբ մենք նայեցինք քարտեզին, երկու սուր զգացումներ համակեցին մեզ։ Առաջին՝ հպարտություն, որ մենք էլ դարավոր պայքարից հետո վերջապես գետ փոքր անկյուն ունեցանք աշխարհի քարտեզի վրա, եւ երկրորդ՝ դառնություն, որ մեզ տրված այդ անկյունը հազիվ 9000 քառակուսի կիլոմետր էր, որ բացարձակապես անբավարար էր մեր ժողովրդին իր մեջ առնելու համար։ Հունիսի 4-ին Բաթումում ի վերջո ստորագրվում է պայմանագիրը, որի առաջին հոդվածն ասում էր, Օսմանյան կայսերական կառավարության եւ Հայաստանի կառավարության միջև հաստատվում են հաշտություն եւ մշտական բարեկամություն։ Այդ պայմանագրով փաստորեն Օսմանյան-Թուրքիան ճանաչում էր Հայաստանի անկախությունը։ Երկրորդ հոդվածը նկարագրում էր Օսմանյան կայսրության սահմանագիծը Վրաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի հետ։ Թուրքիայի սահմանը սկսվում էր այնտեղից, որտեղ ճորող գետը թափվում է Սևծով, ապա շարունակվում էր դեպի արևելք, Թուրքիային թողնելով հայաշատ ախլ քալակն ու ախլ ծխան, հասնում էր Ալեքսանդրապոլ, այն թողնելով թուրքերին, հատում էր Երկաթգիծը, շարունակվում դեպի Արագածի ամենաբարձր գագաթը, այնտեղից իջնում մինչև Էջմիածին, շրջանցում Էջմիածինը 7 կիլոմետր տարածության վրա, ապա մի որոշ հատված շարունակվում Ալեքսանդրապոլ Ջուլֆա Երկաթուղուն զուգահեռ, հետո թեքվում էր դեպի հարավ արևելք, հասնում մինչև Արփա, իսկ հետո մինչև նախկին ռուս-պարսկական սահմանագիծ Ջուլֆայի եւ Օրդուբադի միջև ընկած Ալիջին բնակավայր։ Թե որքան տարածք էր զբաղեցնելու Հայաստանը, դժվար է ասել։ Պատմաբանները նշում են 10-ից 12000 քառակուսի կիլոմետր։ Բաթումի պայմանագիրը չէր հստակեցնում սահմանները ոչ նորաստեղծ Ադրբեջանի, ոչ Վրաստանի Հանրապետության հետ։ Պայմանագրով Հայաստանի կառավարությունը պարտավորվում էր զինաթափել եւ ցրել բոլոր հրոսակախմբերը, որոնք կփորձեն թաքնվել այնտեղ եւ թույլ չտալ նորերի ձևավորումը։ Հրոսակախումբ ասելով, Օսմանյան-Թուրքիան նկատի ուներ հայ կամավորական ջոկատները եւ առաջին հերթին Անդրանիկի գլխավորած զորամասը։ Օսմանյան-Թուրքիան պարտավորվում էր զինված օգնություն ցույց տալ Հայաստանին, եթե կառավարությունը դիմեր երկրում կարգ ու կանոն ապահովելու համար։ Բաթումի դաշնագրի ընկից պայմանագրով էլ Հայաստանի կառավարությունը պետք է ցրեր իր բանակը միայն սահմանափակ զորախումբ թողնելով, իր տարածքից հեռացներ Օսմանյան-Թուրքիայի եւ նրա դաշնակիցների դեմ պատերազմող երկրների զինվորականներին եւ պաշտոնյաներին։ Հայաստանի կառավարությունը պարտավորվում էր գործադրել բոլոր ջանքերը, որպեսզի Բաքու քաղաքից անհապաղ առանց ընդհարումների դուրս բերվեին բոլոր հայկական զինվորական ուժերը։ Թուրքական բանակը կարող էր Հայաստանի տարածքով ռազմական փոխադրումներ կատարել, իսկ կարևոր կայարաններում պիտի Օսմանյան սպաներ հերթապահեին թուրքական զորքի փոխադրումները ապահովելու համար։ Թուրքերը վերահսկելու էին Երկաթուղին, Հայաստանի Հանրապետությանը թողնելով ընդամենը մի քանի կիլոմետր երկաթգից։ Բաթումի համաձայնագիրը կարճ կյանք ունեցավ։ Փաստաթուղթը ստորագրելուց 5 ամիս անց համաշխարհային պատերազմն ավարտվեց Գերմանիայի, Ավստրո-Հունգարիայի եւ Թուրքիայի պարտությամբ։ Թուրքական զորքերը սկսեցին հետ քաշվել, իսկ Հայաստանը ընդարձակեց իր տարածքը, կարճ ժամանակով անգամ կարսնու Նախիջևանը վերցնելով իր վերահսկողության տակ։ Դրանով սակայն հարցը չփակվեց։ Հայաստանի սահմանները շարունակեցին վերաձևել թե ընթացող պատերազմներում, թե Սևրի, Ալեքսանդրապոլի, Մոսկվայի եւ Կարսի բանակցություններում, բայց դրանց մասին արդեն հաջորդ հաղորդումներում։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը դեկտեմբերի 12-ից 16-ը ներառյալ կմեկնի Մեծ Բրիտանիա, Ֆինլանդիա և Շվեդիա։ Այսի շրջանակներում քարտուղար Գրիգորյանը կունենա մի շարք աշխատանքային հանդիպումներ, հայտնում են անվտանգության խորհրդի գրասենյակից, առանց այլ մանրամասների։ Օրվա միջազգային նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Մոսկվան ողջունում է պաշտոնական Թբիլիսի պրագմատիկ քաղաքականություն, այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության ԱՊՀ երկրների 4-րդ դեպարտամենտի տնօրեն Դենիս Գոնչարը։ Ռուսաստանի անտասգործակալության հետ զրույցում Գոնչարը կրկնել է Վրաստանի իշխանությունների պնդումները, թե որոշ ուժեր փորձում են Վրաստանին ներքաշել պատերազմի մեջ։ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը չի բացառել, որ անհրաժեշտ նախադրյալների ստեղծման դեպքում ռուսական կողմը կարող է վերսկսել
ուղիղ չվերթները եւ չեղարկել վիզաները Վրաստանի քաղաքացիների համար։ Պայմանները Թբիլիսիին քաչ հայտնի են, ասել է ռուսաստանցի դիվանագետն, առանց հստակեցնելու այդ պայմանների բովանդակությունը։ Ուկրաինա-Ռուսաստանի ռազմական ներխուժմանի պատասխան արևմուտքի սահմանած պատժամիջոցներին Վրաստանը չի միացել։ Իշխանությունները հայտարարել են, որ Ռուսաստանի դեմ պատժամիջոցների միանալը կարող է ծանրհարված լինել երկրին ու ժողովրդին։ Ընդդիմությունը պնդում է, որ Վրաստանի իշխանությունները ռուսամեդիր քորոշում են որդեգրել։ Բելգիայի ոստիկանությունը մի շարք խուզարկություններից հետո ձերբակալել է Եվրախորհրդարանի ղեկավարությանը մոտ կանգնած առնվազն 4 մարդու, նրանք կասկածվում են կոռուպցիայի և կատարի օգտին լոբիստական գործունեության համար։ Պոլիտիկոյի տեղեկություններով խուզարկությունների արդյունքում ոստիկանությունն արգրավել է մոտ 600 000 եվրո կանխի գումար։ Բելգիայի դատախազությունը ձերբակալվածների անունները չի հայտնում, բելգիական լրատվամիջոցները վկայակոչելով իրենց աղբյուրները հայտնում են, որ կասկածյալներից մեկը Եվրախորհրդարանի փոխնախագահ, Հունաստանի սոցիալիստական ՊԱՍՕԿ կուսակցության անդամ Եվա Կայլին է։ Հունական մամուլն արդեն հրապարակել է ՊԱՍՕԿ-ի հայտարարությունը կոռուպցիայի մեղադրանքներով Կայլին կուսակցությունից հեռացնելու մասին։ Ավելի վաղ կատարի իշխանությունների հետ հանդիպմանը Եվա Կայլին այդ երկիրն անվանել էր աշխատողների իրավունքների առումով առաջատար, չնայած միջազգային հանրության պնդումներին կատարում օլիմպիական օբյեկտների կառուցման ժամանակ աշխատողների իրավունքների կոպտագույն և համատարած խախտումների մասին։ Այսօր ֆուտբոլի աշխարհի առաջնության 1/4-ում տեղի կունենան Մարոկո-Պորտուգալիա և Անգլիա-Ֆրանսիա հանդիպումները։ Երեք աշխարհի հնգակի չեմպիոն Բրազիլիայի հավաքականը Խորվաթիայի հետ խաղը ավարտեց ոչ-ոքի, իսկ հետխաղային 11 մետրանոցներով Խորվաթիան հաղթեց 4-2 հաշվով և դուրս եկավ կիսը եզրափակիչ։ 11 մետրանոցներով որոշվեց նաև Արգենտինա-Նիդերլանդներ հանդիպման արդյունքը։ Արգենտինացիները անցան կիսա եզրափակիչ և դեկտեմբերի 13-ին կպայքարեն Խորվաթիայի հետ։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, նորություններին ծանոթացեք ազատություն.am կայքում և սոցիալական ցանցերի մեր էջերում, իսկ լրատվական հաջորդ թողարկումը ժամը 20:00-ին է։